Կալանավորվել է Հյուսիս հարավի քրեական գործով մեղադրյալ տրանսպորտի և կապի նախկին նախարար Գուրգեն Սարգսյանը։ Վերաքնիչ քրեական դատարանն այսօր բեկանել է նրան գրավի դիմաց ազատ արձակելու առաջին ատյանի դատարանի որոշումը։ 2008-ից 2010 թվականներին տրանսպորտի և կապի նախարարի պաշտոնը զբաղեցրած Գուրգեն Սարգսյանը Հյուսիս հարավի քրեական գործով մեղադրվում է կեղծ ձեռնարկատիրական գործունեություն ծավալելու և խոշոր չափերի հարկերից չարամտորեն խուսափելու համար։ Նա ըստ քնչական կոմիտեի եղել է նաև Հյուսիս հարավի շինարարական աշխատանքներում որպես ենթակապալառու ներգրաված Ստոնս ընկերության համակարգողը։ Նույն մեղադրանքն առաջադրվել էր նաև Գագիկ Ծառուկյանի մտերիմներից Մուլտիգրուպ կոնցեռնի տնօրեն Սեթրակ Արուստամյանին ու նաև գործարար Սուրեն Ավաքյանին։ Ըստ քնչական կոմիտեի Արուստամյանը, Սուրեն Ավաքյանն ու տրանսպորտի և կապի նախկին նախարար Գուրգեն Սարգսյանը Ստոնս ընկերությանը իբր թե մատուցված ծառայություն համար դուրս են գրել ընդհանուր 117 միլիոն դրամի կեղծ հարկային հաշիվներ։ Գումարի մեծ մասը փոխանցվել է Սեթրակ Արուստամյանին։ Գործարարին ավելի ուշ նաև առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման համար է մեղադրանք առաջադրվել, սակայն նա 20 միլիոն դրամ գրավով ազատ է արձակվել։ Դատախազությունը բողոքարկել է նաև Արուստամյանի, ինչպես նաև Սուրեն Ավաքյանի խափանման միջոցի վերաբերյալ որոշումը։ Ավաքյանը կշարունակի ազատ մնալից Սեթրակ Արուստամյանի խափանման միջոցի հարցն ավելի ուշ պարզ կդառնա։ Անցած տարի հարուցված Հյուսիս հարավի քրեական գործը քնչական կոմիտեյում աննախադեպ են որակում ծավալների առումով։ Արդեն ավելի քան 1000 մարդ է հարցաքնվել, այդ թվում նախկին պաշտոնյաներ։ Մեղադրյալների թիվը 1.5 տասնյակից ավելի է, նրանցից 5-ը հետախուզվում է։ Հետախուզվողների թվում է նաև երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբայր Լովա Սարգսյանը։ Նա Հյուսիս հարավի քրեական գործով մեղադրվում է փողերի լվացման և իրական կամ ենթադրյալ ազդեցությունը շահադիտական նպատակով օգտագործելու համար։ Նախաքննության ընթացքում պարզվել է, որ Լովա Սարգսյանն իր ունեցած դիրքի և կապերի շնորհիվ ազդեցություն է ունեցել 250 միլիոն դոլար ծրագրում շինարարական և ծառայություններ մատուցող ենթակապալառու ընկերությունների ընտրության հարցում, պահանջելով ակնկալվող շահույթի 50%-ը։ Լովա Սարգսյանի անվան հետ կապվող չարաշահումները տեղի են ունեցել 2015 թվականին, երբ կապի և տրանսպորտի նախարարը Գագիկ Բեգլարյանն էր, նա քրեական գործով ՎԿ-ի կարգավիճակ ունի։ Հյուսիս հարավի շինարարությունը հենց հանրապետական նախկին պաշտոնյա Գագիկ Բեգլարյանի ղեկավարման օրոք է մեկնարկել։ Թեև հսկայական ծրագրի շինարարության ավարտը նախատեսվում էր 2019 թվականին, սակայն մինչ այս պահը ավելի քան 550 կիլոմետր երկարությամբ ճանապարհից ընդամենը 31 կիլոմետրն է շահագործման հանձնվել։